մենք իհարկե մեր բոլոր հաղորդումներին պատրաստում ենք այնպիսի վիդեոներ, որոնք հետագայում դառնում են համացանցում հիթ։ Ես վստահ եմ, որ եւս մի այդպիսի վիդեո հենց հիմա հայտնվելու է մեր եթերում եւ այսպես նոր կերպար մեր նախագծում բլոգեր բաժանախ, այսպես է նա իրեն անվանում, շատ հաճախ նրա մոտ կտեսնենք շատ աստղային հյուրերի, հիմնականում այնպիսի աստղերի, որոնց մենք սովոր չենք տեսնել այդպիսի իրավիճակներում, եւ այսօրվա բլոգեր բաժանախի հյուրը եւս այդպիսի մի աստղ է, ամենա տարօրինակ ու ամենա ուրախ հայ բլոգերը, հենց հիմա հայտնվում է Երկոշանթում Գրիգի հետ հաղորդման եթերում, դիտում ենք վերադառնում ու դիմավորում հայ հայտնի տիկտոկերներին եւ Հրաչ Մուրադյանին, հենց հիմա։ Հայ հայեր, ձեզ հետ է բլոգեր բաժանաղը։ Մինչև վիդեոյին անցնելը սեղմեք վիդեոյի տակ գտնվող կարմիր բաժանորդագրման կնոպկայի վրա եւ այն դարձեք սերի կամ մատնակաշ։ Լայքեք այս վիդեոն բաժանաղներ ջան, դրանք կկարողանանք իմ բաժանաղների մաֆիայով հասնենք 20,000 լայքի։ Ով էս վիդեոն լայքի, իր ընտանիքը թող արտասվի միայն երջանկությունից։ Երջանկության արցունքները սերովը դու ինձ դուի։ Շատերն ինձ կոմենտներում նմանացնում են հաղորդավար Գրիգ Գևորքյանին։ Լուրջ։ Էլ մետ իր դեմքն է կույմը։ Ով ավելի սիրուն, Գրիգ Գևորքյանը թե բլոգեր բաժանաղը։ Գրեք կոմերում։ Մինչև առաջ անցնելը ես ուզում եմ ուտել ամենակաղցը, ամենահամով, ամենախրխրթան, ամենաշահումով, չիպսելա 3D քաղցր ձողիկները։ Չիպսելա 3D-ի անձրև։ Այսօր ես ունեմ հյուր, այստեղ եկել մի թույն բաժանախ #h #r #a #ch Հրաչ մուր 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 Մուրադյանը, ուաու Մուրադյանը, ստե սենտ ճիշտ է, չեմ կարող խոսամ։ Հա, բայց ասա ճիշտ է, ո՞նց է։ Ես ինձ հայտնում ես, էլ էտա, չեմ կարող խոսամ։ Դու ինձ անեմ մատուս։ Հիմա հայտնում եք երկուսը։ Հայ բաժանախ։ Հայ բաժանախ։ Է։ Է։ Բաժանախ։ Մենք էսօր Հրաչի հետ ճղելու ենք TikTok-ը։ Ով չէ լայքեց, ընկնում է ձեր ժողք, ով լայքեց, ընկնում է ռեկ։ Չէ՞ բաժանախ։ Սկսենք։ Հե։ Դե ես եմ իմ բաժոն, այստեղ ենք, որպեսզի անենք մեկ չելենջ, թղթի չելենջ։ Մենք կպատտվենք 10 պտույտ, այնուհետև թուղթը կդնենք գետին եւ կտեսնենք արդյոք կկարողանանք թռնել այս թղթի վրա թե ոչ։ Հետ քո թուխաշկերի։ Մեկ, երկու, երեք, չորս, հին, վեց, յոս, ուտ, ինը, տաս։ Մեկ, երկու, երեք, չորս, հին, վեց, յոթ, ութ։ Вот это поворот. Yeah.
սիրելի բաժանախներ, ես եւ իմ բաժանախը այժմ կստուգենք մեկ լայֆհակ, արդյոք իրական է թե ոչ։ Ասում են, եթե ծամոնը կպնում ես շալվարին, հետո դա մաքրում ես սառույցով, ծամոնը լրիվ մաքրվում է։ Ստուգենք դա հրաչի թանկանոց շալվարի վրա։ Վերցնում ենք ծամոնը։ Դե բաժանախ, 1 2 Հիմա կստուգենք, արդյոք աշխատում է այս լայֆհակը, թե ոչ։ Վերցնում ենք սառույցը եւ մաքրում։ Եւ մաքրում։ $700, ինչքան է սա։ Արա շալվարս։ Չիլնում։ Չի աշխատում լայֆհակը։ Այս լայֆհակը չի աշխատում։ Արա շալվարս։ Արա շալվարս։ Ի՞նչ մեր պիցան եկավ։ Ես գնամ դիմավորեմ։ Գնաբեր։ Буа, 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 буа. Լվացվեմ գամ բաժանախ։ Գնա, գնա։ Խմի բաժանախ։ Խոնա դու ես խմի։ Հա։ Ծարավ չես։ Չէ, լավա։ Մի կումարա։ Լավա, ես նրան ասեմ բաժանախ, այդքան մոտիկ բաներ ասեմ, այս ինչ է։ Hey Hraj, հաջորդ challenge-ի համար կմասնակցի իմ hype բաժանախ թիմը։ Կանչի։ Ձվով challenge։ Մենք պատտում ենք այս շիշը, ում վրա անկավ նա հարվածում է մեզ ձվերով։ Կոպիտալնելու կոպի։ Բաժանախի հյուրը այսօր հրաչներ, ռեսպեկտ հրաչին։ Կոմենտի սրտիկի, կոմենտներում գրիր տատիկի դեղերի անունը։ Գրիր կոմենտում, թե 10 տարի հետո ինչ ալնելու քո պապայի անունը։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Յո։ Էսի ռեքա։ Էս հելատուն։ Հաջողապ։ Հաջողապ։Ելինկերներ, ես ունեմ մի քանի վարկյանոց խնդրանք, ձեզանից կպանջվի մի քանի վարկյան, բայց մեր համար կլինի շատ հավես ու շատ լավ։ Հենց հիմա բաժանորդագրվիր այս ալիքին, սեղմիր զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտես բոլոր վիդեոները։ Մերսի քեզ։